Բարև բոլորին, այսօր մայիսի 1-ն է, չորեքշաբթի օր։ Մինչև ժամը 04:09 րոպե դեռ կլինի լուսնային 22-րդ օրը։ Իսկ 04:09 րոպեից մինչև մայիսի 2-ը ժամը 04:23 րոպե կլինի լուսնային 23-րդ օրը։ Լուսնային 23-րդ օրվա գույներն են մանուշակագույնը և կապույտը։ Օրվա քարերն են յաշման, ագատը, սափֆիրը և նեֆրիտը։ Օրվա կարգախոսը դա գիտելիքը ուժը։ Օրվա խորհրդանիշը դա մակարա կոկորթիլոսն է, սարսափելի արնախում, կիսակոկորթիլոս, կիսաոց, որը պահպանում է, հրահրում և գայթակղում է, սպասում է հարմար պահի, բռնում և կուլ տալիս։ Այսօր մարդիկ էլ կարող են այդպիսին լինել։ Ուսման օր է նշանակում։ Լուսնի շրջադարձի օրն է, կրիտիկական և բեկումնային օր է բոլոր առումներով, լուսնային ամսվա ամենակրիտիկական օրերից մեկն է։ Կարող են շատ լինել վեճեր, ամենահասարակ բաների համար։ Ավելի հաճախ կատարվում են խուլիգանական արարքներ և հանցագործություններ։ Մարդաշատ վայրերում գտնվելն անցանկալի է։ Ամեն ինչ ձգում է, բայց ամեն ինչ հակացուցված է, գայթակղություններ շատ կլինեն։ Եթե այսօր ձեզ կփորձեն գայթակղել, ապա իմացեք, որ դեմքի տակ թաքնված է այդ կոկորդի լոսը, և ձեզանից միայն ուզում է վերցնել այն, ինչ կարող է։ Մարդկանց ցույց մի տվեք, որ դուք թույլ եք, քանի որ այս օրերին շատ հանգիստ կարողանում են մոգություն անել։ Այսօր եղեք հնարավորինս նպատակասլաց և գնացեք ձեր ցանկությունների ետևից։ Մի կասկածեք ինքներդ ձեզ, ձեր ուժերին և ձեր սեփական գործողությունների ճշտությանը։ Զգացմունքների փլուզման օր է նաև նշանակում, երբ որոշ հարաբերություններ հաճախ խզվում են, իսկ մյուսները հաստատվում։ Այս օրը պետք է ներեք միմյանց։ Այն օրն է, երբ դատապարտելու փոխարեն պետք է փորձել հասկանալ ուրիշների արարքների դրդապատճառները և բացատրություն գտնել դրանցում։ Մտեք նաև դիմացինի հոգու մեջ։ Եթե մտնեք իր հոգու խորքը, ապա կհասկանաք իր արարքը և ոչ թե կդատապարտեք, այլ կկարեկցեք։ Այսօրը արթնանում է գրավելու և ամեն ինչ ոչնչացնելու բնազդը։ Կռվի մեջ կարող է անզուսպ լինեք և շտապեք դիմացինին ասել այն, ինչ հարկավոր չէր ասել։ Կարող են լինել ինքնասպանության փորձեր, իրենց սիրելիներին պատժելու համար։ Դա ամենասխալ բանն է, որ կարող է մարդն անել։ Հիշեք, ամեն ինչ մի քանի օրում անցնում է, հարկավոր չէ ծայրահեղությունների գիրկն ընկնել։ Ավելի լավ է զերծ մնալ մարդաշատ վայրեր այցելելուց, ոչ հաճելի շրջապատի հավաքույթներից։ Այս լուսնային օրերին մարդիկ դառնում են ագրեսիվ, զայրույթ են առաջացնում, նաև կարող են բռնության ենթարկել։ Փորձեք խուսափել այդ բացասական դրսևորումներից։ Մոնվառեք, մաքրեք ձեր տունը, սահմանափակեք սնունդը, չնայած այն հանգամանքին, որ կարող է ուժեղ ախորժակ առաջանալ, ամբողջովին վերացրեք նաև ալկոհոլը։ Այսօր նաև հակացուցված է սեռական հարաբերությունները, քանի որ նա կարող է վատ անդրադառնալ ձեր առողջության վրա։ Չի կարելի կտրել եղունգները և մազերը։ Փորձեք միայնակ չմնալ, ինչպես նաև դուրս մի եկեք ամբոխի մեջ։ Ավելի լավ է ֆիզիկապես ակտիվ եղեք, զբաղվեք սպորտով, տունը քանդեք, հավաքեք, որպեսի ձեր առավելագույն էներգիան սպառեք, որպեսի չվիճեք։ Կարող եք նաև զբոսնել, քաղաքից դուրս գնալ, միայն եղեք շատ խաղաղ, կարևոր է պահպանեք խաղաղություն ձեր մտքում։ 23-րդ լուսնային օրը հիվանդությունները երկար են և վտանգավոր։ Սեռական օրգանների հիվանդությունները կարող են սրվել, քանի որ այս օրը հատկապես խոցելի են համարվում ամորձիներն ու ձվարանները։ 23-րդ լուսնային օրը շատ տրավմատիկ է, հնարավոր են կոտրվածքներ, տեղահանումներ և կապտուկներ։ Վերցրեք կոկորթիլոսի կեցվածքը, եղեք հանգիստ, ոչ մի դեպքում չպետք է վրեժ խնդիր լինել։ Եթե մարդը չարաշահի այս 23-րդ լուսնային օրվա էներգիան, կարող է զգալ մաշկային խնդիրներ, բզուկներ, ցան, թարախակալում։ Չի կարելի վիրահատություններ անել բացառությամբ անհետաձգելի դեպքերին։ Խոցելի է նաև ողնաշարը։ Հղիություն, լուսնային 23-րդ օրը։ Այս օրը բեղմնավորում խորհուրդ չի տրվում։ Լուսնային 23-րդ օրը ծնված երեխան կլինի գեղեցիկ, բայց նրա կյանքում շատ բան կախված է կրթությունից։
այն միջավայրից, որտեղ նա կմեծանա և ինչ գիտելիքներ կստանա։ Նրանք միշտ ավարտին են հասցնում ցանկացած գործ, ամեն ինչում ձգտելով հասնել կատարելիության։ 23-րդ լուսնային օրը ծնված մարդը կյանքում հաջողության հասնելու համար պետք է լավ կրթություն ստանա։ Շատ բան կախված կլինի նաև մարդկանց հանդեպ իր բարիությունից և որ լինի սրտանց առատաձեռն։ Նրանք, ովքեր սիրված են եղել մանկության տարիներին և ում մեջ անձնավորություն են տեսել կյանքի առաջին իսկ օրից, նրանք մեծանում են ինքնավստահ և նպատակասլաց, երբեք չեն հանձնվում ճանապարհի կեսին, և հետևաբար անպայման հաջողության կհասնեն։ Հաճախ այսօրը ծնվածներն ընտրում են վանականությունը։ Այսօրը ծնված մարդն առանձնանում է գեղեցկությամբ և հմայքով։ Նա ամեն ինչ հասցնում է վերջնակետի, համառ է, բիզնեսում կայուն, հասուն է, հասկանում և ըմբռնում է իրականությունը։ Կյանքում հաջողությունն ամբողջությամբ կախված է նրանցից, նրա դաստիարակությունից, կրթությունից, մարդկանց հետ շփվելու կարողությունից։ Նա չպետք է կասկածի իր ուղու ընտրությանը և միշտ պետք է գնա մինչև վերջ։ Մազերի խնամք։ Այսօր թույլ չեն տրվում ոչ սանրվածք և նաև մազերի կտրուման էլ։ Գործարար կանայք ավելի լավ է հետաձգեն սանրվածքը, քանի որ հնարավոր են խնդիրներ աշխատավայրում, կոնֆլիկտներ աշխատակիցների հետ և ընդհանուր բացասական վերաբերմունք ծառայության նկատմամբ։ Մազերը կտրել չի կարելի նրանց համար, ովքեր պայքարում են ավելորդ քաշի դեմ, նույնիսկ եթե դուք խիստ դիետա եք պահում, սանրվածքից հետո մի քանի ավել կիլոգրամ կհավաքեք։ Կընկնի ձեր տրամադրությունը, չեք ցանկանա ոչ մի բան անեք, ոչ մի ջան գործադրել որոշ գործեր անելու համար, եթե կտրեք ձեր մազերը։ Մազերը կտրելը կարող է վնասակար ազդեցություն ունենալ աղեստամոքսային տրակտի, մաշկի վրա և կարող է հղի լինել գլխացավերով և հոգնածությամբ։ Մազերի ներկում, ուրախության և լավատեսության համար այսօր արժե ձեր մազեր ներկել մտերի մեկի հետ միասին, ընկերոջ, քրոջ կամ ձեզ համար շատ սիրելի մեկի հետ։ Սա ոչ միայն կուժեղացնի ձեր հարաբերությունները, այլև երկար ժամանակ ձեզ անհոգություն ու ուրախություն կպարգևի։ Դուք կարող եք նկարել միմյանց կամ պարզապես կարող եք լինել միմյանց կողքին։ Ընտրեք բնական վառ գույներ, որը նախկինում վարանում էիք ներկել ձեր մազերը։ Առանց վախի, որոշեք ցանկացած փոփոխություն անել ձեր մազերի երանգի հետ կապված, դա միայն օգուտ կտա ձեզ։ Այսօր կարող եք գանգուրներ անել ձեր մազերը, որպեսզի երջանկությունը խճճվի նրանց մեջ և երկար մնա ձեզ հետ։ Բիզնես և աշխատանք լավոր է ամեն ինչ ավարտելու համար, բայց վատ օր է ցանկացած տեսակի ձեռնարկումների համար։ Եթե ինչ-որ իրավիճակում դուք հասել եք սահմանագծին, ապա 23-րդ օրը կարող է կտրուկ փոխել ձեր կյանքը, այն սկսել զրոյից, այն հատվածում, կարելի ասել, որտեղ լցվել է մեր համբերության բաժակը։ Ավելի լավ է ռիսկի չդիմել և մեծ խաղադրույքներ չանել, քանի որ կարող եք կորցնել ամեն ինչ։ Բայց եթե համոզված եք, որ ինչ-որ լավ և օգտակար բան եք անում, ապա փորձեք մի կողմ նետել կասկածները և գործը հասցնել մինչև վերջ։ Անկախ նրանից, թե ինչ խոչընդոտների եք հանդիպում ճանապարհին, և անկախ նրանից, թե ինչ գայթակղություններ են սպասվում։ Եթե համոզված եք, որ նույն օրը կավարտեք սկսած գործը, ապա նման աշխատանքը կարելի է սկսել 23-րդ լուսնային օրը։ Եթե ձեր բիզնեսը անշահավետ է, ապա լավ է փակել այս ձեռնարկությունը և հրաժարվեք նաև դրանից։ Անձնական կյանք։ Եթե դուք ամուսնալուծվեք ձեր ամուսնուց 23-րդ լուսնային օրը, դուք բոլոր հնարավորություններն ունեք հետագայում նորից ամուսնանալու նրա հետ։ Բայց մի լսեք և բաժանվեք ձեր ամուսինի հետ, միևնույն է, կրկին իր հետ եք ամուսնանալու։ Շատ լավ է դադարեցնել հարաբերություններն այն մարդկանց հետ, ովքեր խաթարում են ձեր հավատը, ձեր հանդեպ և նսեմացնում ձեր տաղաններն ու կարողությունները։ Այսօր նաև խուսափեք անծանոթ մարդկանց հետ սեռական հարաբերություններ ունենալուց, քանի որ վարակներ կարող եք ձեռք բերել։ Եթե ցանկանում եք հղիանալ, ապա այսօր այդ օրը չէ անբարենպաստ հղիանալու համար։ Էզոտերիզմ։ Եթե տանը ունեք սուրբ ջուր, ապա կարող եք անկյուններում ցողել, ինչպես նաև թեկուս 10 րոպե, բայց մոմ վառեք տանը։ Այսօր կարմաներից ազատվելու օր է, նաև կարող եք ձեր տունը մաքրել քարերով։ Եթե տան շեմի տակ բազալ դնեք,
ապա այն կպաշտպանի ձեր տունը վեճերից, իսկ կայծքարը էներգիա կտա։ Երազները ճիշտ չեն, եթե նույնիսկ ձեր երազները լի են անհանգստությամբ, ուշադրություն մի դարձրեք և ոչ մի կարևորություն մի տվեք դրանց։ Այգեգործություն խորհուրդ է տրվում պայքարել մոլախոտների, վնասատուների և բույսերի հիվանդությունների դեմ։ Այսօրվա քարերն են ևս հավելյալ սև նեֆրիտը, տոպազը։ Էներգետիկորեն նեֆրիտը շատ ամուր քար է։ Նպատակասլաց և անշահախնդիր մարդու համար քարը կհուշի ելք դժվար իրավիճակից։ Կկիսվի իր էներգիայով և կուղորթի դեպի հոգևոր կատարելության ուղի։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Հանգիստ աշխատանք միայնակ, անհատական սպորտային մրցումներ և ցանկացած սնունդ կարող եք օգտագործել։ Եվ ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը։ Լուրջ իրադարձություններից և հանդիպումներից։ Շփում ղեկավարության հետ, դատավարություն և վեճեր, ագրեսիա, ավելորդ հույզեր, խոշոր ֆինանսական գործարքներ և իհարկե խուսափեք ալկոհոլից։ Օրը չորեքշաբթի է, Մերկուրի օրն է, Մերկուրին կապված է հաղորդակցության, առևտրի, ճամփորդության և տեղեկատվության փոխանակման հետ։ Այսօրը Մերկուրին հովանավորում է առևտրով զբաղվողներին։ Ապրանքների գնման կամ վաճառքի հետ կապված ցանկացած գործողություն հաջող և շահավետ կլինի։ Բարենպաստ պայմաններ կլինեն անշարժ գույքի, շքեղության ապրանքների, սարքավորումների և այլ թանկարժեք ապրանքների հետ կապված գործարքների համար։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։